պատերազմի երրորդ օրը ինձ համար մի բան պարզ էր, որ մեզ համար ամենա հաջող ելքը կարող է լինել պատերազմի հնարավորինս վարկյան անգամ շուտ կանգնեցնելը և ցանկացած գնով։ Գիտեք, դա միֆ է, երբ որ խոսում են, որ Շուշին հնարավոր չէր գրավել։ Դրանից բացի, կամ եթե այս թեզերը առաջ են քաշվում, որ անհնար էր գրավել Շուշին, խնդիր չկա, ուրեմն Շուշին հանձնվել է եւ այս անգամ եւ այն անգամ։ Ինչ վերաբերում է Երակոմիսկի խմբի գործունեության վերակտիվացմանը, կարծում եմ այս պահին առարկայական հիմքեր չկան ասելու, որ դրանք կարող են հաջողվել փորձերի դեպքում, բայց այլ Երակոմիսկի խումբը ես իմ կարծիքով չի գործում վերջին փաստաթուղթը որպես այդպիսին, եղել է Կազանյան փաստաթուղթը։ Իհարկե, որոշակի շփումներ եղել են, բայց ես դրանք չէի անվանի գործունեություն, այսինքն առարկայական որևէ քննարկումներ չեն եղել, առաջարկություններ չեն ներկայացվել։ Ես ուզում եմ ձեր եթերից քաղաքական անբավարարվածությամբ տարապող այդ մարդկանց կոչանել, զսպվածություն դրսևորել, որտեվ իրականում այսօր Արցախը այնպիսի մի իրավիճակում է գտնվում, որ մեզ նույնիսկ կարող են թույլ չտալ ընտրության գնա, սահմանադրական ընտրությունների կազմակերպելու այնտեղ։ Գիտեք, այս պետք է հասկանանք, որ այս իրավիճակում Արցախում պահանջել քաղաքական ղեկավարության, բարձրագույն ղեկավարության հրաժարականը հարկածախնդրություն է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախցի քաղաքական վելուցաբան Ժիրայր Ազիզյանին։ Բարև ձեզ, պարոն Ազիզյան։ Շնորհակալ ենք ձեր ժամանակից մեզ ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ազիզյան, մեր հեռուստադիտողներին, մեր դիտողներին ուզում եմ նաև տեղեկացնել, մինչ քաղաքական հարցերին առաջադառնանը, որ դուք նաև 44-օրյա պատերազմի ակտիվ մասնակից եք, այսինքն ձեր սեփական մաշկի վրա եք զգացել 44-օրյա պատերազմի արհավիրքը եւ մինչ օրս զգում եք նաև դրա հետևանքները, հա։ Կխնդրեի նախ հակիրճ առաջադառնալ 44-օրյա պատերազմի արդյունքներին, ինչու մենք ունեցանք այն, ինչ ունենք այսօր, որովհետև մենք հիշում ենք, որ 44 օր շարունակ, համենայն դեպս սկզբի 10 օրը բոլորը շատ լիահույս էինք, որ ամեն ինչ լինելու է այնպես, որպեսզի մենք կարողանանք պահպանել այն հողերը, որոնք մեզ ժառանգել էին մեր պապերը, ձեր հայրիկը, հա, բայց փաստորեն ունեցանք այն, ինչ ունենք այսօր։ Կխնդրեի հիմնական պատճառը, ինչու ներկայանում պատճառը, որ մենք ունեցանք, որովհետև մենք գիտենք, մեր տղաները կռվում էին, մենք ունեցանք բազմաթիվ զոհեր, ովքեր անznազող պայքարում էին, եւ արդյունքը բոլորիս համար շատ դաժան էր։ Առաջին հերթին, երբ մի փոքր այսպես պատմա քաղաքական էքսկուրս կատարենք դեպի ոչ ուշ անցյալ, ապա գիտեք, պատերազմի օրերին մենք մտածում էինք, որ իրոք ամեն ինչ կախված է մեզանից եւ մեր ներուժը ներդնելով մենք կարող ենք իրոք պահել, պաշտպանել մեր հայրենիքը, բայց հետագայում մենք երբ որ ավելի մանրակրկիտ վերլուծում ենք դեպքերի հաջորդականությունն ու դրանց միջև կապը, հասկանում ենք, որ իրականում ամեն ինչ չէ, որ մեզանից էր կախված, այսինքն հայկական կողմից էր կախված, եւ ընդհանուր առմամբ պատերազմի լինել չլինելու հանգամանքը եւս կախված չէր ոչ մեզանից եւ ոչ էլ ադրբեջանական կողմից, տեղի ունեցածը շատ լայն քաղաքական կոնսենսուսի արդյունք է եղել, այսինքն այստեղ ոչ միայն տարածաշրջանային, այլ գլոբալ խաղացողների համաձայնության արդյունքում է տեղի ունեցել, եւ այս առումով պետք է հասկանանք, որ մենք չէինք վճռողը պատերազմի ելքը, ցավոք սրտի մեր փոխարեն արդեն որոշել էին, եւ ինչ մենք կարող էինք անել եւ ինչ մենք չէինք կարող անել, սա եւս
խոշոր հաշվով նրանց ձեռքին էր, որովհետև գիտեք, մենք ինքնաբավ չենք եւ ռազմական ռեսուրսների առումով եւ քաղաքական եւ մնացյալ բոլոր առումներով եւ այս առումով մենք պետք է հասկանանք, որ նույնիսկ մեզ համար այսպես շատ սպասելի դաշնակցական հարաբերություններ, դաշնակցային հարաբերություններ ունեցող ռուսական կողմը եւս ներգրաված էր այդ կոնսենսուսում։ Պարոն Ազյան, որ օրներ ձեզ համար, հա, որպես պատերազմի մասնակից ակնհայտ, որ այն դիտարկումները, որոնք դու կարեցիք, այլևս ապացուցման ենթակապած չեն եւ որ մեզանից չէ կախված պատերազմի հետագա ընթացքը, որ օրներ ակնհայտ, որ մենք գնում ենք դեպի դաժան կորուստներ։ Ընդհանուր առմամբ տեղի ունեցածի ամբողջ էությունը ես հասկացել եմ ոչ թե պատերազմի ընթացքում, այլ պատերազմից հետո, որովհետև պատերազմի ընթացքում մենք նույնիսկ ժամանակ չունեինք այդքան մտածելու, ճիշտ է, երբեմն, երբ որ ինչ-որ ժամանակ ունենում, փորձում ենք մտածել, բայց գտնվելով դաշտային պայմաններում, ունենալով բազմաթիվ խնդիրներ, ռազմական գործողությունների իրականացման, պատշաճ իրականացման առումով, այդքան ժամանակ չէր լինում մտածելու, բայց ամեն դեպքում պետք է նշեմ, որ պատերազմի երրորդ օրը ինձ համար մի բան պարզ էր, որ մեզ համար ամենա հաջող ելքը կարող է լինել պատերազմի հնարավորինս վարկյան անգամ շուտ կանգնեցնելը եւ ցանկացած գնով, որովհետեւ նու հասկանալի է, որ ցանկացած գին ասելով ես նկատի չունեմ այն, ինչ որ ունենք մենք այսօր, շատ ավելի լավ պայմաններով կարծում էի, որ կունենանք այդ հնարավորությունը կանգնացնելու պատերազմը, բայց իրականում, որովհետև մենք այն ժամանակ երրորդ օրը նույնիսկ մենք շատ տարածքներ մեր վերահսկողության տակ էր, շատ տարածքներ, մենք ունեինք զոհեր, մենք ունեինք վիրավորներ, բայց ոչ այնքան, ինչքան որ ունեցանք վերջին օրը, մինչև վերջին օրը, եւ այս առումով ես համոզված էի, որ լավագույն ելքը ժամ առաջ, վարկյան առաջ կանգնեցնելն էր։ Ցավոք սրտի հետագայում, նաեւ վերլուծելով տեղի ունեցած դեպքերն ու դրանց միջև կապը, ես նաեւ եկել եմ այն եզրակացությանը, որ դա եւս մեզանից կախված չէր, այդ պահին կանգնեցնելը կամ չկանգնեցնելը։ Պարոն Ազյան, կուզենայի նաև վերադառնանք Շուշիի գրավմանը, մինչ օրս հայտնի չէ, թե ով էր ղեկավարում Շուշիի օպերացիան, համենայն դեպս պաշտոնապես որևէ տեղեկատվություն այդ մասին չեն ասում, ասում են, որ օրինակ եղել է այնտեղ Սեյրան Օհանյանը, բայց նա ասում է, որ որպես խորհրդական է եղել այնտեղ, պարզապես որպես պատերազմի հմուտ մասնակից, հա, ի վերջո ըստ ձեզ, որպես արցախցի, ինչպես կարող էր ինչպես էր հնարավոր գրավել Շուշին, հաշվի առնելով, որ տարբեր ռազմական վելուցաբաններ, քաղաքական գործիչներ նշում են, որ Շուշի հասնելը այդքան էլ հեշտ գործընթաց չէր, բայց մենք տեսանք, որ փաստորեն այդ գործընթացը իրականություն դարձավ, ըստ ձեզ Շուշին ի վերջո գրավվեց, թե հանձնվեց։ Գիտեք, դա միֆ է, երբ որ խոսում են, որ Շուշին հնարավոր չէր գրավել, որտեվ մենք գրավել ենք, չէ՞, ունեցել ենք, չէ՞, այդ նախադեպը, եւ ըստ էության հենց հակառակորդն էլ, ադրբեջանական կողմն էլ օգտվել է հենց այդ նախադեպից, օրինակից, որտեւ եթե մենք ուսումնասիրում ենք նրանց կողմից այդ կազմակերպված գրոհը, Շուշի, շատ նմանություններ կան ստրատեգիական առումով, իսկ մենք 30 տարիների ընթացքում պատմության մեջ գրքերի մեջ, դասագրքերի մեջ գրել եւ ներկայացրել ենք համայն հայության, համայն աշխարհին, թե ինչպես ենք մենք ազատագրել Շուշին։ Դրանից բացի, կամ եթե այս թեզերը առաջ են քաշվում, որ անհնար էր գրավել Շուշին, խնդիր չկա, ուրեմն Շուշին հանձնվել է եւ այս անգամ եւ այն անգամ, որտեւ եթե կամ մենք բացառում ենք եւ բացառում ենք մեր դեպքում եւս, կամ եթե չենք կարող բացառել մեր դեպքը, ապա այս դեպքը ինչու պետք է բացառենք։
Շատ լավ, պարոն Ազյան, դուք նշեցիք, որ հիմնական պատճառը ոչ թե մեր կրվող տղաների այսպես ճնշվածությունն էր, հա, այլ իրականում ամեն ինչ որոշվել էր գլոբալ շրջանակներում, բայց մենք տեսանք նաև, պարոն Ազյան, որ եղան բազմաթիվ քրեական գործեր, ոչ որս էլ, հա, նախապատրաստվում են նյութեր, որ եղել են նաև հրամանատարներ, կոնկրետ Մատաղիսի գնդի հրամանատարը, որ նշվում է ամենայն դեպս այդ քրեական գործի, որ վերջինս պատերազմի այսպես նախապատրաստման մասին տեղեկացվել էր ամսի 25-ին, սակայն նա իր զորամասի այդպես օրվա հետ կապված Կերուխումի գինարբուքի մեջ էր իրականում, այսինքն այստեղ նաև հրամանատարների ոչ պատրաստվածության մասին կարող ենք խոսել, որ որոշ հրամանատարներ կարողացել էին պահպանել այն դիրքերը, որոնք որ պահպանվեցին, այն հատվածները, օրինակ Կարեն Ջալավյանի հրամանատարության տակ գտնվող դիրքը, եւ բազում այդպիսի հրամանատարներ ունենք, բայց եղան նաեւ հրամանատարներ, որոնց դիրքերը գրավեցին հենց առաջին իսկ օրերին։ Իհարկե, բայց գիտեք, միանշանակ է, այս արցում համաձայն է, որովհետեւ ոչ միայն սեպտեմբերի 27-ին հրամանատարական պաշտոններ զբաղեցրած անձանց անգործունեության հետևանքն է սա, կամ ոչ կոմպետենտության պատճառն է սա, այլ 30 տարիների ընթացքում մեր նման ուրեմն վարվելակերպի արդյունքն է սա, այսինքն այդ հրամանատարական պաշտոններում նշանակել ոչ կոմպետենտ մարդկանց, ովքեր որ բացի սեփական հաճույքներից, սեփական գրպանի մասին մտածելուց որևէ իրական փոփոխություն չեն տվել, վնասել են, եւ այս առումով բավականին թույլացել է մեր պաշտպանողականությունը, այս առումով միանշանակ համաձայն եմ, բայց իրականում ուրիշ հարց եւս կա, որտեղ եթե մենք ուսումնասիրում ենք ադրբեջանական ստորաբաժանումների շարժը, պետք է ընդունենք, որ հիմնական ուղղությունը վերցվել էր հենց ջրականի հատվածը, եւ սա պատահական չէ, որովհետեւ մենք գիտենք, որ ջրականի հատվածում ունեցել ենք առաջին կորուստները, եւ տարածքային եւ մարդկային ավելի մեծ կորուստները ունեցել ենք ջրականի հատվածում, հիմնական ուժերը այնտեղ կենտրոնացելով հակառակորդը խնդիր է դրել առաջին հերթին Արաքսի հովիտը ամբողջությամբ վերցնելու իր վերահսկողության տակ, եւ բացի այդ էլ ուսումնասիրությունները թույլ են տալիս ասելու, որ հակառակորդի սկզբնական պլանը պետք է լինել ոչ թե Հադրութով Շուշի գալը, այլ ջրական, հետո ուրեմն Լաչինի շրջանով, այսպես շրջանցելով Շուշի մտնելն էր, որը ցավոք սրտի փոխվել է պատերազմի ընթացքում, այսինքն Հադրութի վերցնելուց հետո է այդ պլանը փոխվել։ Պարոն Ազյան, գիտեք, որ ստեղծվել է քննիչ հանձնաժողով, որը քննելու է 44 օրյա պատերազմի հետևանքները, պատճառները եւ այդ ամենի հանրագումարում ի հայտ բերելու այսպես հիմնական մեղավորներին, ովքեր բաց թողումներ են արել, որի արդյունքում ունենք այն, ինչ ունենք, ովքեր են ըստ ձեզ հիմնական այն այսպես մեղավորները, չակերտավոր, որ կարողացան գոնե այն առումով, ինչքանով որ մենք կարող էինք, հիմնական ամբողջական ներուժը չգործադրեցին, գոնե անել հնարավոր է, ինչ հնարավոր էր։ Ես կարծում եմ, որ մեղավորների շրջանակը չի սահմանափակվում X կամ Y կետում, որովհետև ընդհանուր առմամբ ինչ է նշանակում, նախ պետք է հասկանանք ինչ է նշանակում մեղավոր, որտեղ մեղավորը ինքը երկու դրամբանությամ կարող ենք հասկանալ, եւ իրավական առումով մեղավոր, եւ բարոյական առումով մեղավոր, որտեղ կան մեղավորներ, ովքեր որ իրավական առումով կարող են մեղավոր չլինել, բայց բարոյական մեղքեր ունեն, որոնց արդյունքն է նաեւ սա, այս այն ինչ որ ունենք այսօր,
եւ նաեւ հակառակը իրավական առումով է շատ կարևոր։ Այս առումով գիտեք, ես մտածում եմ, որ պետք է իրավագետները ձեր հարցին պատասխանեն, ես չեմ ցանկանա դուրս գալ իմ մասնագիտական շրջանակից եւ այս առումով համապատասխան մարմինները թող քննի չանձնաժողովները, որոնք որ ձևավորում են, թող համապատասխան քննություն իրականացնեն, անաչառ ամենակարևորը քննություն իրականացնեն եւ տան մեղավորների, իրական մեղավորների անվանումները։ Սա իրավական առումով, իսկ բարոյական առումով ես նույնիսկ ինքս ինձ եմ մեղավոր զգում, անկեղծ ասած, եւ ընդհանուր առումով մտածում եմ, որ բոլորն էլ ունեն իրենց մեղքի չափաբաժինը բարոյական առումով։ Պարոն Ազյան, եւ այս հարցով ամփոփենք պատերազմի, հա, հիմնական հարցը։ Տեսեք, մենք այսօր եւ պաշտոնաթող եւ գործող գեներալներ խոսում են, որ մենք, տեսեք, եթե մենք լինեինք, մեզ թույլ չէին տալիս, որպեսզի գնայինք պատերազմի դաշտ, եթե մենք լինեինք, կկարողանայինք հաղթել, կկարողանայինք այդ բոլոր, այսպես, խոչընդոտները հաղթահարելով հասնել ցանկալի արդյունքների, ի՞նչ գնահատական կտաք այդ գեներալների խոսքերին։ Կարծում եմ, պատմությունը ինքնին կտա այդ մարդկանց գենատականը, որտեղ այսօր փորձում են պարզապես պատմության մեջ մաքուր պահել իրենց անունը, այդ առումով հերքելով, որ նրանք որևէ մեղքի չափաբաժին ունեն տեղի ունեցածի մեջ եւ իրականում այնինչ տեղի ունեցել Հայաստանի եւ Արցախի ռազմաքաղաքական կամ հենց կոնկրետ քաղաքական ռեկավարությունների պատճառով, բայց մենք պետք է հասկանանք, որ իրականում սա արդյունքն է մեր 30 տարիների անգործության։ Եվ նույն այդ նախկին ռազմական եւ քաղաքական ռեկավարները, ովքեր որ փորձում են շահարկումների միջոցով որոշակի քաղաքական դիվիդենդներ շահել, պետք է հասկանանք, որ պարզապես փորձում են պատմության մեջ ամրագրել իրենց, սրբագրել իրենց անունը, որպեսզի բից չմնա նրանց անվան վրա, եւ այս առումով նաեւ պետք է հասկանանք, որ փորձում են ինչ-որ տեղ նաեւ վերականգնել իրենց նախկին իշխանությունը, այսինքն քաղաքական հայտենիները կայացնում, դրա հետ կապված շարակումները բնական են։ Պարոն Ազյան, առադառնանք հետ պատերազմական Արցախին, կարողացել է արդյոք Արցախցին իր մեջքը ուղղել եւ առաջնալ, հաշվի առնելով նաեւ հետ պատերազմական եւ արկա մարտահրավերները։ Կարծում եմ, որ Արցախցին մեջքը չերել կզել, որտեւ նույնիսկ եմ կրկնում, տեղի ունեցածը պարզապես կազմակերպված մի գործընթաց էր, պլանի մի մասն էր, եւ ցավոք սրտի մեր ժողովուրդ անկախ իր կամքից դարձավ այդ պլանի իրագործման, այսպես, կիզակետը, այսինքն մեր ժողովրդի կյանքերի, մեր ուրեմն բազմաթիվ տղաների կյանքերի առողջության հաշվին իրագործվեց այդ աշխարհակական գլոբալ խաղի մի մասը։ Բայց ինչ վերաբերում է այնտեղ ժողովրդի տրամադրվածություններին, ապա պետք է նշեմ, որ իհարկե ստեղծված բարդ իրավիճակը բարոյահոգեբանական առումով միանշանակ իր ազդեցությունը թողել, որտեղ ունեցել ենք զոհեր, շատ զոհեր ենք ունեցել ենք վիրավորներ, այս առումով բնական է, որ տարբեր մարդ տարբեր կերպ է կարողանում սա հաղթահարել, բայց ընդհանուր առմամբ, գլոբալ առումով կարող եմ ասել, որ այո, այդ տոկունությունը, այդ եռանդը նորից կարծես վերականգնվում է, չնայած նորից եմ կրկնում, չեն կարող ասել, որ բոլորի մոտ տրամադրությունները նորից վերականգնել են, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, շատերի նույնիսկ այսպես երկմտանքի առաջ են կանգնած, հետագայի հետ կապված, հաշվի առնելով անորոշ կարգավիճակի, անորոշ ապագայի հետ կապված հարցերը։
Պարոնազյան, Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը վերջերս հարցազրույց էր տվել հղում անելով վերջերս Ֆրանսիայի եւ ԱՄՆ դեսպանների Շուշի չայցելելու հետ կապված եւ հույս հայտնելով, որ Միսկի խումբը կվերականգնվի եւ ի վերջո Արցախի հարցը պետք է լուծվի հենց այդ ձևաչափում։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, հաշվի առնելով, որ Միսկի խմբի համանախագահողներից մեկը փաստեց, որ Մինսկի խումբ գոյություն ունենալ այլևս չի կարող, եւ առհասարակ ինչ տեսանք մենք Մինսկի խմբից պատերազմի ընթացքում, որովը գործունք այլ այդ խմբի գործունեությունից մենք տեսանք, ակնկալում էինք։ Ընդամենը հայտարարություններ, կոչեր, որոնք պետք է հասկանանք, որ չեն կարող զսպել ադրբեջանական ագրեսիան, հատկապես նույնիսկ եմ կրկնում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղի ունեցած այդ ռազմական լայնամասշտաբ գործողությունը աշխարհակաղակական լայն կոնսենսուսի արդյունք էր, այսինքն հասկանալի է, չէ՞, որ Ադրբեջանը ունենալով այդ համաձայնությունը, այդ կոնսենսուսը, պարզապես չէր կանգնելու ձևական այդ հայտարարությունների դիմաց, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ իհարկե Միսկի խմբի համանախագահ երկրներն էլ այդ կոնսենսուսի մի մաս էին կազմում։ Ինչ վերաբերում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի գործունեության վերակտիվացմանը, կարծում եմ այս պահին առարկայական հիմքեր չկան ասելու, որ դրանք կարող են հաջողվել փորձերի դեպքում, բայց գիտեք, նույնիսկ եթե վերականգնվի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության գործունեության ձևաչափը, այսինքն ձևաչափը փաստացի առում, որտեղ դե յուրը գիտենք, որ այն գույություն ունի եւ միակ լեգիտիմ հարթակն է հակամարտության կարգավորման առումով, չունենք այսօր երաշխիք, որ դա որևէ արդյունավետություն է ունենալու։ Այսինքն կարող են որոշակի շփումներ լինել, բայց անարդյունավետ են դրանք լինելու։ Ընդհանուր առմամբ ես միշտ ասել եմ, նորից ցանկանալի կրկնել, ԵԱԿ-ի Մինսկի խումբը ոչ թե չի գործում Արցախի այս վերջին պատերազմից հետո կամ ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին ձևավորված ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահողի երկրների միջև ձևավորված հարաբերությունների արդյունքում, այլ ԵԱԿ-ի Մինսկի խումբը ես իմ կարծիքով չի գործում վերջին փաստաթուղթը որպես այդպիսին, եղել է Կազանյան փաստաթուղթը։ Իհարկե որոշակի շփումներ եղել են, բայց ես դրանք չէի անվանի գործունեություն, այսինքն առարկայական որևէ քննարկումներ չեն եղել, առաջարկություններ չեն ներկայացվել։ Այսօր իհարկե և երկու բևեռներն էլ, եւ արևմտյան եւ ռուսական բևեռներն էլ կարևորում են եւ ընդգծում են ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի կարևորությունը, հնարավորությունը եւ հակամարտության շահառուզության հանգամանքը, բայց մենք պետք է հասկանանք, որ ինչպես այժմ, այնպես էլ մշտապես 30 տարիների ընթացքում, ինչպես արևմտյան, այնպես էլ ռուսական բևեռի համար ոչ թե խնդիր էր դրված հակամարտությունը հասնել հակամարտության կարգավորմանը վերջնական, այլ պարզապես հակամարտության կարգավորման քաղաքական կառավարելիությունը վերցնել իրենց ձեռքը, դրանով իսկ ունենալով ազդեցություն ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի վրա։ Այսօր այդ հնարավորությունը ունի ռուսական կողմը, հաշվի առնելով հակամարտության գոտում անմիջական ռազմակայական ներկայացվածությունը, եւ արևմուտքը սա եւս շատ լավ գիտակցում է այս առումով, սակայն փորձում է ցանկացած գնով հասնել այդ ուրեմն կառավարելիությունը իր ձեռքը վերցնելու, որտեվ պետք է հասկանանք, որ տարածաշրջանը ինքնին կարևոր է այսօր, հատկապես ձևավորված աշխարհակական իրողությունների պայմաններում, ինչպես Ռուսաստանի համար, այսինքն պետք է հասկանանք, որ սա կենսական նշանակություն ունեցող տարածաշրջան է, արևմտյան կողմից Ռուսաստանը բլոկադայի մեջ է, եւ միակ աշխարհի հետ կապվող
ուրեմն ճանապարհը հենց Հարավային Կովկասն է։ Այս տրամաբանության մեջ էլ պետք է նաև դրանքին քարաշուրջ պատերազմի արդյունքները եւ ընդհանուր առմամբ պատերազմը, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ձևավորված կոնֆիգուրացիան Ռուսաստանը շատ լավ հասկանում էր, որ հավանական պատերազմի դեպքում Ուկրաինայում հայտնվելու է արյունության բլոկադայի մեջ։ Այս առումով պետք էր աշխարհի հետ կապող նոր ճանապարհ։ Հարավային Կովկաս պետք է լիներ դա, իսկ Հարավային Կովկասում Վրաստանը հասկանալի է, որ չկար երաշխիքներ Վրաստանի տարածքով աշխարհի հետ կապվելու։ Այստեղ մնում է Ադրբեջան եւ Հայաստան-Թուրքիա։ Իսկ որպեսզի կարողանա եւ Ադրբեջանի եւ Հայաստանին պահել իր վերահսկողության տակ, այսինքն ազդեցությունը պետք է ավելի մեծանար եւ այդ ազդեցության միջոցով պետք է ինքը ստանար իր համար ցանկալին։ Այստեղ շատ կարեւոր է հենց Եռակողմ համաձայնագրով համարագրված այդ, ինչպես որ ադրբեջանական կողմը շատ հաճախ անհիմն շարքում Զանգեզուրի միջանցքը, որը պետք է գտնվեր դե յուրե, այսինքն փաստաթղթում համարագրված է, որ պետք է գտնվի ռուսական խաղապահ զորակազմի վերահսկողության տակ։ Այսինքն, իսկ նաև ես պետք է նշեմ, որ հակամարտության գոտում Արցախում Ռուսաստանի ռազմաքաղաքական ներկայությունը շատ կարևոր միջոց է, շանտաժի միջոց է ազդեցություն ունենալու ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի վրա, ցանկանալին ստանալու համար։ Պարոն Ազիզյան, առադառնանք նաև Արցախի ներքաղաքական կյանքին։ Մենք տեսնում ենք, որ բավականին բուռն ներքաղաքական կյանքով է ապրում Արցախը, մի կողմ թողնելով արկա արտաքին մարտահրավերները, տեսնում ենք, որ Արցախում ձևավորվել է ընդդիմադիր ուժը, ձևավորված ընդդիմադիր ուժերը կրկին վերաակտիվացել են, ինչպես ասում են, բավականին թեժ աշուն են խոստանում։ Ինչպես կգնահատեք Արցախի ընդդիմադիր քաղաքական ուժերի, հասարակական այսպես սեկտորի գործունեությունը, արդյոք դրանք ուղղված են ի նպաստ Արցախի զարգացմանը, Արցախի խնդիրների վերհանմանը, դրանց լուծման ճանապարհների այսպես փնտրտուկին, թե պարզապես պոպուլիզմ։ Դե հիմա Տիգրան Արզանքանցյանն էլ է քաղաքական հայտների կայացնում։ Գիտեք, պետք է հասկանանք, թե ովքեր են եւ ինչ նպատակով են այդ հայտը ներկայացնում եւ առաջին հերթին ինչ պահանջներ են առաջադրում։ Իրականում վերջին ժամանակներում տեղի ունեցող այդ ներքաղաքական process-ների հետ կապված սկզբից այս ամենը գաղտնիք չէ, տեղի ունենում տեղի ունեցել ադրբեջանական վերջին ագրեսիայից հետո, այսինքն ռուսական խաղապահների, այսպես սկզբից ռուսական խաղապահների գործունեության հետ կապված էր, այսինքն այդ հավաքների հիմնական պահանջը դա էր։ Նույնիսկ ինձանից Արցախում մեր շատ հայրենակիցներ դիմում էին ինձ կարծիք հարցնելով, արդյոք պետք է միանալ, պետք չէ միանալ, միանշանակ ասել եմ, եթե իսկ այն ժամանակ պահանջը ռուսական խաղապահ զորակազմի հետ հանդիպելն էր, նպատակը ռուսական խաղապահ զորակազմի գործունեության ակտիվացումն էր, անվտանգության բավարար, ուրեմն պատշաճ մակարդակի ապահովումն էր, ես այդ մեր քաղաքացիներին իհարկե ասել եմ, պետք է։ Բայց ընթացքում այդ հավաքի ոչ թե մասնակիցներից, այլ հավաքի կազմակերպիչներից ոմանք փոխել են, ուրեմն, ի սկզբանե որտե գրված այդ նպատակը, եւ սլակները փորձում են ուղղել իշխանությունների, Արցախի իշխանությունների դեմ, ինչը անտարանբանական է եւ ինչը նաեւ անգեցրել է այդ դե մոբիլիզացման, այսինքն մարդիկ սկսել են արդեն թևերի բաժանվել։ Հա, թևերի բաժանվել, այնտեղ սկզբնական իրենց այդ զանգվածը չունեն։ Սա բնական է,
Ինչ վերաբերում է տարբեր այդ շահարկումներին, կապված Արցախի տարբեր իշխանավորների հետ կապված, գիտեք, ամեն մարդ էլ կարող է իր կարծիք ունենալ։ Նախ այնտեղ չկան ուժեր, ինչպես շատ հաճախ ներկայացնում են, այնտեղ կան որոշակի խմբեր, որոնք ունեցել են այդ հնարավորությունը ժամանակին, ուրեմն քաղաքական հայտ էին ներկայացրել, բայց հանրությունը նրանց չի օգտել այդ ուրեմն մանդատով, հա, իրենց խոսքը արտահայտելու մանդատով։ Իհարկե, որոշակի կարող են ունենալ, դա նրանց սահմանադրական իրավունքն է, կարող են արտահայտել իրենց այդ բողոքները, բայց թե ինչքանով պետք է բավարարվի այդ բողոքներն ու պահանջները, կոնկրետ քաղաքական պահանջների մասին է խոսքը, հրաժարականների եւ այլն եւ այլն, սա այլ հարց է։ Դե օրինակ արդարություն խմբակցությունը պահանջում է Արայիկ Հարությունյանի հրաժարականը, ասում են, որ մենք գործ ունենք այլևս Հայաստանի իշխանությունների հետ, որովհետև տեսել ենք Հայաստանի իշխանությունների եւ տեսնում ենք Հայաստանի իշխանությունների պահվածքը, մենք չենք ընտրել Նիկոլ Փաշինյանին, մենք համաձայնագիր չենք ստորագրել, ամբողջ մեղքի բաժինը ունի Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը եւ ուրեմն նա պետք է հեռանա եւ պետք է լինեն նոր ընտրություններ։ Շատ լավ, մտածենք, որ Արայիկ Հարությունյանը հեռանում է, հետագայում ընտրությունների կազմակերպման որևէ ձևաչափ դուք այս պահին իրական համարում եք իրատեսական։ Ես ուզում եմ ձեր եթերից քաղաքական անբավարարվածությամբ տարապող այդ մարդկանց կոչանել, զսպվածություն դրսևորել, որտեվ իրականում այսօր Արցախը այնպիսի մի իրավիճակում է գտնվում, որ մեզ նույնիսկ կարող են թույլ չտալ ընտրության գնա, սահմանադրական ընտրությունների կազմակերպելու այնտեղ։ Լավ, Արայիկ Հարությունյանը հրաժարական է տալիս, դու ունես հստակ, մենք ունենք հստակ երաշխիքներ, որ մեզ թույլ են տալու այնտեղ կազմակերպել ընտրություններ, թե ուղղակի անիշխանություն պետք է տիրի։ Այսինքն հասկանալի է, չէ՞, որ երբ որ իշխանություն չի լինելու այնտեղ, Ադրբեջանը կանգնելու եւ այս պետական համապատասխան ատրիբուտները չեն գործելու, Ադրբեջանը կանգնելու եւ ասելու է միջազգային հանրության, ասելու է այնտեղ ընդամենը ժողովուրդ է, իմ ժողովուրդն է, իմ քաղաքացիներն են։ Ինչպես որ այսպես։ Հա։ Եվ այս տրամաբանության մեջ պարզապես արկածախնդրություն կլինի դա առանց հստակ երաշխիքների, գիտեք, հավեր իշխանություն գոյություն չունի։ Եվ սա թող առաջին հերթին նկատի ունենան այդ քաղաքական անբավարարվածության տարապող անհատները կամ ուժերը։ Չկա գոյություն չունի հավեր իշխանություն։ Արայիկ Հարությունյանն էլ է հեռանալու մի օր, Նիկոլ Փաշինյանն էլ է հեռանալու, նրանցից հետո եկածներն էլ են մի օր հեռանալու։ Սա բնական էվոլյուցիա է, սա հավեր ոչ մի բան չի լինում։ Բայց գիտեք, այս պետք է հասկանանք, որ այս իրավիճակում Արցախում պահանջել քաղաքական ղեկավարության, բարձրագույն ղեկավարության հրաժարականը արկածախնդրություն է։ Շատերը ասում են, բայց այդ ինչպես չեն թողնում, ինչ գիտեք, որ չեն թողնելու։ Իսկ ինչ վստահություն ունենք, որ թողնելու են։ Որտեվ այդ թողող չթողող իրականում ռուսական այնպես չի, որ միայն ռուսական կողմն է, եւ ռուսական կողմի տրված երաշխիքներով այնպես չի, որ մենք կարող ենք գնալ դրան։ Ադրբեջանական կողմը քարոզչական այդ process-ի ընթացքում կարող է դիմել ակնհայտ սադրանքների։ Ընտրության օրը կարող է գնալ ավելի մասշտաբային սադրանքների։ Լավ, պարոն Ազյան, կոնսենսուս չի ապահովելու։ Ունենք այնտեղ X քանակությամբ բնակչություն, 50%-ը չի ներկայանալու սահմանադրական հանրաքվեին։ Ինչ ենք անելու։ Կամ լավ, պարոն Ազիզյան, ասում են, գնում ենք ընտրությունների, ով է նոր նախագահի թեկնածուն, ում արցախցիները ավելի շատ են վստահում, քան Արայիկ Հարությունյանը։ Իրենք, հենց իրենք։ Բայց մենք տեսնում ենք, որ իրենք անգամ ազգային ժողովում մեծամասնության ինչ-որ
դրսևորումներ չունեն։ Դրա համար ես ասում եմ, պետք է հասկանանք, որ արդյոք ունեն նրանք այդ ոչ թե ուժերը, այլ խմբերը քաղաքական, արդյոք ունեն հրաժարական կամ քաղաքական պահանջներ ներկայացնելու եւ այդ պահանջները բավարարելու այսպես հիմքեր։ Ինչ հիմքով են նրանք։ Ես կարող եմ շատ բաներ պահանջել, քաղաքական հայտ ներկայացնել, բայց պետք է հասկանանք, որ սա ոչ միայն քաղաքական, այլ նաեւ իրավական գործընթաց է, չէ՞։ Շատերը նույնիսկ ասում են, դե պետք չի ընտրություններ լինի, նոր ղեկավար բեր, մենք այս մարդուն դնում ենք, Ռոբերտ Քոչյանին դնում ենք կամ XY-ին դնում ենք, ասում ենք դու ղեկավարում ես երկիրը, ՊՊԿ-ի նման ինչ-որ մի կառույց ենք ձևավորում, ասում ենք դու ղեկավարում ես երկիրը, զավեշտալի։ Պարոն Ազիզյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ առադառնանք սեպտեմբերի 2-ին, անկախության օրվան։ Իդեպ այդ օրվան պատրաստում են նաեւ արցախյան անդիմադիրները նույն օրակարգով, թեև նշում են, որ իրենք իրենց կուսակցական դրոշները վայր են դնել, բայց նրանց գաղափարախոսությունները եւ հայտարարությունները այլ բանի մասին են խոսում։ Հարցս հետեւյալն է. ի՞նչ ոգով է արցախցին նշելու անկախության հերթական ամյակը եւ ինչպիսի Արցախի մասին եք այսօր դուք երազում եւ արդյոք այդ երազանքներին միտված գործողություններ, քայլեր տեսնում եք։ Ես փորձում եմ հնարավորինս չերազել, հետեւ դա շատ վտանգավոր է ունեցած ստեղծված իրավիճակում։ Ոչ թե փորձում եմ չերազել, այլ փորձում եմ պարզապես նպատակ ձևավորել։ Երազանքը կարող է, ամեն ինչի մասին կարող ենք երազել, բայց երազանքը ոչինչ չէ։ Մենք պետք է նպատակ ունենանք, իրատեսական նպատակ։ Ինձ համար ստեղծված իրավիճակում հասկանալի է, որ անկախություն, բացարձակ անկախություն գոյություն չունի, անկախությունը եւս շատ հարաբերական հասկացություն է։ Այս առումով ես չգիտեմ, արդյոք տարածաշրջանում գոյություն ունի բացարձակ, այս առումով ինչ որ ավելի բարձր անկախություն ունեցող անկախ երկրներ, թե ոչ, բայց ինձ համար նպատակը մեկն է, հնարավորինս փորձել Արցախը պահել հայկական, դրա համար առաջին գործոնը, անհրաժեշտ գործոնը Արցախում դեմոգրաֆիական պատկերի կայունացումն է, որտեղ մենք պետք է հասկանանք, որ սա ևս շատ կարևոր նշանակություն ունի։ Իհարկե հասկանում ենք, որ նման պայմաններում չունենալով անվտանգության հստակ երաշխիքներ, շատ դժվար է լինելու այնտեղ այդ խնդրի իրագործմանը հասնելու համար, բայց ամեն դեպքում այդ նպատակին հասնելու միջոցներ, կարծում եմ, պետք է գտնվեն։ Այսօր իրականացում են բազմաթիվ ծրագրեր եւ բնակարանաշինության եւ սոցիալական տնտեսական զարգացման ծրագրեր, որոնք միտված են այնտեղ դեմոգրաֆիական պատկերի բարելավելուն։ Սա կարևոր հանգամանք է, պիտի հաշվի առնենք, որ կամ մենք հրաժարում ենք այդ ծրագրերից եւ Արցախը թողում ենք հայաթափի, կամ պետք է ամբողջ ուժով լծվենք այդ գործին, զարգացնենք Արցախը, իսկ անվտանգության ապահովման հետ կապված հարցը, գիտեք, մեզանից կախված չէ։ Այսօր Արցախը չունի համապատասխան ռեսուրս, ինչպես նյութատեխնիկական, այնպես էլ մարդկային առումով, դիմագրավելու թուրք-ադրբեջանական տանդեմի, որտեղ մենք գիտենք, որ այսօր մենք միայնակ ենք եւ գործ ունենք ոչ թե ադրբեջանը, այլ թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, եւ արկածախնդրություն կլինի ինչ որ գնալու նոր ռազմական գործողությունների այս առումով։ Բայց պետք է հասկանանք, որ անվտանգության մակարդակի հետ կապված պետք է աշխատանքներ տանենք, ինչպես խաղապազորակազմի
հետ, այնպես էլ միջազգային բոլոր կառույցների, համապատասխան կառույցների հետ, անվտանգության մակարդակի բարելավման առումով, որտեվ ես բազմից նշել եմ, որ մեզ համար առաջնայինը պետք է լինի ոչ թե չգիտեմ, կարգավիճակը, կարգավիճակը մեզ անվտանգության երաշխիքները չի տալու։ Ուկրաինան միջազգային իրավունքի սուբյեկտ է, իրաշխիք ունի։ Հայաստանը միջազգային իրավունքի սուբյեկտ է, Հայաստանի Հանրապետությունը, իրաշխիքներ ունի, ոչ։ Մեզ համար առաջնահերթը պետք է լինի անվտանգության երաշխիքները, հստակ երաշխիքները, բավարար, մեզ համար, այսինքն արցախցիներիս համար, քանի որ շահառուն մենք ենք, բավարար երաշխիքները։ Այդ դեպքում ես ասում եմ, բացառված է որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում, եթե բավարարվի մեզ համար ընդունելի այդ բավարար երաշխիքները։ Այս առումով նորից եմ կրկնում, պետք է աշխատել միջազգային բոլոր կառույցների հետ, որտեղ տեղի ունեցած դեպքերը ապացույցն են, որ համակեցությունը պարզապես անհնար է։ Ադրբեջանական կողմից այդ պարբերաբար սադրանքները ոչ միայն ռազմական ստորաբաժանումների, այլ հենց խաղ բնակչության դեմ ուղղված, գալիս են ապացուցելու, որ ցեղասպանություն է լինելու պարզապես։ Շատ շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Ազիզյան, հետաքրքիր, սթափ զրույցի համար շնորհակալ եմ։